Աստված օրհնի բոլորիս, փառք Տիրոջը իր ներկայության համար։ Այսօրվա թեման, որ ես ուզում եմ միասին նայենք, կիսվեմ ձեզ հետ, կոչվում է գործել հավիտենական կյանքի հացի համար։ Տեսնում եք, մարդը, այսպես ասեմ, ֆիզիկական էակ է նաև, եւ իր ապրելու ասենց ասած մի կարևոր մաս տրամադրում է նրան, իր գործունեության մի կարևոր մաս տրամադրում է նրան, որպեսզի իր ֆիզիկական հացի հոգսը հոգա։ Իր ոչ միայն հացի հոգսը, այլ ֆիզիկական կյանքի ապրելու հոգսը հոգա, որովհետև դրա մեջ մենակ հացը չի մտնում։ Օրինակի համար, եթե հիվանդ է, նա աշխատում է, որպեսզի հնարավորություն ստեղծվի բժշկի գնա, թե մեկ այլ ճանապարհով բժշկվի, չէ՞։ Այսինքն իր կյանքի համար պայքարում է, իր կյանքի համար խնամք ու հոգս է քաշում, այսպես է։ Եվ դա, ասենք, մեր կյանքի, ասենք ասած, ամեն օրվա գործերից մեկն է հանդիսանում։ Հաճախ մարդիկ, ասենք, օրինակի համար այդ հոգսը, այդ հարցը ամբողջությամբ իրանց վրա դնելով իրանք են մտածում, ինչպես անեն, որտեղ աշխատեն, ինչ քայլեր կատարեն, իրականացնեն։ Բայց լինում է նաև մարդիկ, որ ասենք ուզում են, որպեսզի այդ հարցում Տիրոջ օգնությունը իրենց լինի եւ լսելով, իմանալով, ասենք, օրինակներ ունենալով գալիս են Տիրոջը, որ նաև Տերը իրենց օգնեց հարցերում, իրենց կյանքի, ապրուստի, առողջության, փորձանքներից ազատվելու, դժվարություններից դուրս գալու համար գալիս են դեպի Տիրոջը։ Իհարկե տեսնում ենք Սուրբ գրքում, որ Աստված շատ բարի է, շատ ողորմած է, այսինքն Աստված սիրում է մարդուն եւ մարդու վիճակն ու կարիքը չի անտեսում երբեք։ Կարելի ասել Աստված շռայլ ու առատաձեռն է եւ Աստծո ուրախության մեջ կա սա, որ երբ որ օրհնում է եւ բարիք է անում։ Սա ուրախություն է հենց Տիրոջ համար, երբ որ ձեռք է մեկնում։ Էնպես չի, որ Տերը մտադիր չի մարդուն օգնելու այս հարցերում։ Ուզում է Տերը եւ տեսնում ենք Սուրբ գրքից էլ, մեր առօրյա կյանքից էլ, մարդկանց վկայություններից շատ-շատերը անգամ իրանք վկայում են նեղությանս մեջ Աստծուն կան, Քրիստոսին կանչեցի, հիվանդությանս մեջ, հաց չունեի, կարիք ունեի, աշխատանք չունեի, կանչել են եւ ողորմություն եղել է իրենց։ Կամ եղել է, որ հավաքույթի են եկել, լսել են Աստծո խոսքը, դիմել են Աստծո ծառաներին, նրանց համար աղոթք է արվել եւ իրենց հարցերը լուծվել են, իրանց կյանքի, սառօրյա կյանքի հարցերը լուծվել են։ Բայց ամբողջ, ասենց ասած, խնդիրը կայանում է նրանում, որ Աստված մեզ համար Քրիստոս է ուղարկել, իր որդուն է ուղարկել, իր որդուն է տվել, որպեսզի մենք այսքանով չսահմանափակվենք։ Եվ մեր նպատակը երկրավոր ու ֆիզիկական կյանքը միայն չլինի։ Թեկուզ դրա համար Աստված ուզում է, որպեսզի դրա համար էլ մեր համար խնամք տանի, ուզում է։ Եվ դրա վկայությունն են Քրիստոսի բազմաթիվ բժշկությունները, ազատագրումները։ Եվ Հովհաննես 6-րդ գլխում նկարագրված է մի դեպք, որ մարդիկ եկան դեպի Տերը, եկան, որպեսզի նրանից լսեն։ Եվ երբ որ երկար ժամանակ Տիրոջ մոտ էին, Տերը որոշեց, որպեսզի նրանց կերակրի, որովհետև երկար ժամանակ էին նրա մոտ եւ նրանք սոված էին, կարիք ունեին կշտանալու։ Եվ գրված է, ես չեմ կարդա այդ բանը, որտեվ այսպես այդ հատված ուղղակի կհիշեցնեմ, որ մի քանի հացով եւ մի քանի ձկով Տերը դրանք բազմացնելով 5000 մարդ կերակրեց։ Եվ շատերը տեսան, եւ շատերը հասկացան, որ այո, այդքան հաց, այդքան ձուկ չկար, այդքան որ, ասենք, պատրաստի վերցվեց եւ տրվեց։ Դա եղավ հրաշքով։ Դա եղավ Աստծո օրհնությունով, Աստծո հրաշքով։ Իրանք տեսան դա, իրենց աչքի առաջին դա կատարվեց այդ նշանը։ Եվ ինչ որոշեցին այս մարդիկ։ Հովհաննես 6-րդ գլուխ 14-ից 17 խոսքերը կարդամ, հետո նորից կշարունակեմ։ Ասում է. Բայց մարդիկ երբ որ տեսան այն նշանները, որ արավ Հիսուսը,
ասում էին, թե սա է ճշմարտապես այն մարգարեն, որ պիտի աշխարհ գար։ Հիսուսն էլ իր իմանալովը, թե գալու են իրեն հափշտակեն, որ թագավոր շինեն իրեն, դարձյալ մենակ գնաց Սարը։ Եվ երբ որ իրիկուն եղավ նրա աշակերտները իջան ծովի եզրը, եւ այլը, ծովի մյուս կողմը աշակերտները անցան։ Եվ եթե հիշում եք, Հիսուսն էլ քայլերով անցավ ծովի վրայով։ Այդպես էր։ Ոսմս տեսնում ենք, այս մարդիկ տեսան այս նշանը եւ ասեցին հենց սա այն անձնա, որ մարգարեների, ասենց ասած, միջոցով վկայված է, այն մարգարեն էր, որ պիտի գար աշխարհ, եւ որոշեցին, որպեսզի Քրիստոսին իրենց համար թագավոր դարձնեն։ Տերը իմացավ այս մասին, թողեց հեռացավ։ Հետաքրքիր է, Հիսուսը աշխարհի մեջ եկավ աշխարհ նաև որպեսզի հաստատվի եւ ճանաչվի որպես հավիտենական թագավոր։ Եվ այս մարդիկ կարծես թե ուզում են Հիսուսին թագավոր իրենց գլխին դնեն։ Բայց Տերը չհոժարվեց դրան։ Տերը համաձայն չեղավ, որտեվ նրանց շարժառիթը Տիրոջը, ասենց ասած, ընդունելի չէր։ Տերը չէր եկել սրա համար, որպեսզի այս մարդիկ իրեն ճանաչեն եւ իրեն ընդունեն միայն նրա համար, որ հաց տվող է։ Ձրի հաց տվող է։ Այդ օրերի նեղությունը մեծ նեղություն էր եւ այդ օրերում հաց ուտելը դա հաջողություն էր, ասենց ասած, այդ ձևով։ Եվ իրանք որոշեցին բնականաբար սա։ Բերեք Քրիստոսին ընդունենք, որպեսզի մեզ ամեն օր էլ հաց տա։ Թող մեր թագավորը լինի, ունենանք մի հատ թագավոր, որ իրանով երկիրը կապահովի հացով։ Այլ հոգս չենք ունենա, այդ հոգսը չենք հոգա, թագավորը կհոգա։ Բայց Տերը այսպես սրա համար չէր եկել, որ ուղղակի միայն մեր հոգը հոգա։ Ուշադրություն դարձեք, այս մարդիկ երբ որ կներեք, այս մարդիկ երբ որ եկան Տիրոջ մոտ, որ լսեն, նրանց մտքով չէր անցնում, նրանք չէին այս մտածմունքով եկել, գնանք լսենք, վերջում մեզ հաց է տալու։ Նրանք չգիտեին էլ, որ հաց կտա, չի տա, եկել էին լսեն։ Նրանք սկի չխնդրեցին էլ, որ Հիսուսը իրենց հաց տար, բայց Տերը, ասենց ասած, նորից եմ ասում, մարդու վիճակը լավ է տեսնում եւ չի անտեսում, մտած է մարդու վիճակի մեջ եւ օգնեց, ձեռք մեկնեց։ Բայց հիմա արդեն նրանք այս շարժառիթով էին ուզում Քրիստոսին, ասենց ասած, ընդունած լինեն իրանց վրա որպես թագավոր եւ Տիրոջը դա ձեռք չէր տալիս։ Հետո տեսնում ենք ինչ կատարվեց։ Գրված է, որ այս մարդիկ փնտրում էին Հիսուսին մյուս օրը։ Անկամ Գալիլեական ծովի մի կողմից մյուսը անցան, հետո այն մի կողմից մարդիկ եկան, ասին ընդեղ չի այն կոմանդ եւ այլը, փնտրեցին վերջո բավականին փնտրելուց հետո Քրիստոսին Տիրոջը գտան։ Եվ զարմացան էլ իհարկե, որ Տերը, որ պիտի լիներ ծովի մի ափում, մյուս ափում էր, որովհետև իրանք տեսան, որ Տերը մնաց, չգնաց, եւ նավել չկար գնացած այն կողմը։ Այսինքն այդ հրաշքն էլ իրանք հասկացան, որ կատարվել է, բայց Տերը ինչ ասես, նրանք ինչ խոսեցին, կուզեմ այդ հարցի վրա կանգ առնել, 22-րդ խոսքից է։ Հետևյալ օր այն ժողովուրդը, որ ծովի այն կողմն էր, տեսնելով, որ ուրիշ նավ չկար այնտեղ մեկից ջոկ, որ նրա աշակերտները նրա մեջ մտան, եւ որ Հիսուսը իր աշակերտների հետ նավը չէր մտած, բայց միայն նրա աշակերտները գնացին, բայց Տիբերիայից ուրիշ նավեր եկան այնտեղի մոտ, ուր հաց կերան Տիրոջը գոհանալով։ Արդ երբ որ ժողովուրդը տեսավ, որ Հիսուսն այնտեղ չէ եւ ոչ էլ նրա աշակերտները, իրենք էլ նավը մտան, եկան Կափառնիայում, Հիսուսին որոնելով։ Եվ որ նրան ծովի այն կողմին գտան, նրան ասեցին. «Ռաբի, ե՞բ եկար այստեղ»։ Հիսուսը պատասխանեց նրանց եւ ասեց. «Ճշմարիտ, ճշմարիտ ասում եմ ձեզ, դուք ինձ որոնում եք ոչ թե նրա համար, որ նշաններ տեսաք, բայց որ հացիցը կերաք եւ կշտացաք։ Գործեցեք ոչ թե կորչելու կերակուրի համար, այլ այն կերակուրի համար, որ մնացող է հավիտենական կյանքի մեջ, որ մարդի որդին կտա ձեզ, որովհետև Աստված Հայրը կնքեց նրան»։ Այս կամը, տեսեք Տիրոջ խոսքը ինչ է, ասում է, դուք սրա համար չեք ինձ որոնում, որ Աստծուց մի հատ նշան տեսաք եւ այդ նշանը պատճառը, որպեսզի դուք, ասենց ասած, հավատաք, ճանաչեք, հասկանաք, որ ես Քրիստոսն եմ, Մեսիան եմ, խոստացված Մեսիան եմ։ Մեսիական նշանը ձեզ չբերեց իմ մոտ, որ դուք ինձ որոնեք
որովհետև Մեսիային գտանք կարծես թե սենց։ Ահա նշան, որ ապացուցում է, որ ինքը իրոք Քրիստոսն է, եւ այս նշանով գտանք նրան, հասկացանք, որ նա է, եւ որոնեն գտնեն ու ոնց որ ասած հնազանդվեն նրան, ընդունեն այդպես։ Չէ, ասма սրա համար չէր։ Այդ դուք ուղակի հացիցը կերակ, ինչ արակ կշտացակ, էսեր։ Իրականության մեջ նրանք այնպես ինչպես իրականության մեջ Տերը, որ այն կոչուի մեջ, այն պատվի մեջ, որ Տերը կար, այդպես չեն ընդունում։ Եվ շարունակության մեջ իրանց կռիվն էլ տեսնում ենք, Տիրոջ հետ խոսում էին, բանավիճում էին ու վիճում էին, հակառակվում էին Տիրոջը։ Ինչ նշան ցույց կտաս, որ մենք քեզ հավատանք։ Շարունակության մեջ այդպես են ասում։ Ու Տերը ճիշտ էր ասում, էլի։ Ոչ թե դուք նշան տեսակ, որ ինձ փնտրեք որպես Մեսիա, հաց տվող։ Եվ այս խրատը տվեց, գործեցեք ոչ թե կորչող կերակուրի համար, այլ այն կերակուրի համար, որ հավիտենական կյանքի մեջ մնացող է, որ Աստված Հայրը կտա ձեզ։ Որ կներեք, որ մարդու որդին կտա ձեզ, որտեղ Աստված Հայրը կնքեց նրան։ Այսինքն Աստծո Հոր կամքով որդին է այդ հավիտենական չկորչող հավիտենական հացը տվողը։ Ինչ է սա նշանակում, մենք որ այդ հացը ուտում ենք, գործում ենք, ճարում ենք, ձեռք ենք բերում, աշխատում ենք եւ այլը։ Մենք գիտենք այդ կորչող գնացող է, այն առումով որ ոչ թե անհրաժեշտ չի, պետք չի, պիտի չունենանք, չէ, ֆիզիկական ենք մենք, մարմին ենք։ Այս մարմնին այո, այդ կարիքը կա մարմնի մեջ եւ այդ բանը հարցը պիտի լուծվի։ Բայց դրանք ժամանակավոր այսօր կերար, ինչ որ պայի մեջ քեզ օգնես, որ քո մարմինը անձը կյանքի մեջ պահես, այսինքն ֆիզիկական, բայց միաժ ժամանակ հետո էլի դրա կարիքը կա, չէ՞։ Այսինքն դա անընդհատ պիտի, ոնց որ ասած, այդ հարցը լուծվի։ Եվ դա նաև ինչքան էլ կուզենք, ոնց որ ասած, մեր մարմնի այդ հոգսը հոգանք, գալու է միաժ ժամանակ այդ ամբողջ աշխատանքը, ոնց որ ասած, զրո է դառնալու, որտեղ մարդը մեռնելու է գնա։ Եվ նույնն է, այս կյանքի մեջ իր մարմինը հավիտյան չի ապրեսնի, չի աբանը։ Բայց սա չի նշանակում, որ պետք չի։ Բայց հարցը ամբողջ հարցը սրանց համար կարևոր է, այս մարդկանց համար գլխավորը, կարևորը հենց այդ հարցն էր։ Եվ եթե Քրիստոսին ուզում էին իրենց գլխին թագավոր դնեն, միայն հենց սրա համար ուղղակի, որ մեր այս ժամանակավոր կյանքի հոգսերը հոգա, շատ լավ է, գտել ենք մեկին, որ կարա հրաշքով անի, մենք էլ ձերի հաց ուտենք։ Բայց Տեր ասում էր, սա չպետք է լինի ձեր համար գլխավորը, կարևորը։ Այլ այն կերակուրը, ասենց ասած, կերակուրի համար գործեցեք, որ կարա ձեզ հավիտենական կյանք տա։ Այն հացի համար փնտրեք, մանեկեք, աշխատեք, որ երբ որ դա գտնեք, ունենաք, ստանաք, դա հավիտենական կյանք ձեզ կտա։ Եվ ասեց ով է դա տվող, ասեց մարդու որդին դա կարող է տալ, որտեղ Աստված այսպես նախատեսեց, այսպես սահմանեց։ Իհարկե, սա մի կարևոր բան է մեզ համար, շարունակության մեջ իրանք հարցրեցին, այդ որ գործնա որ պիտի անենք, ինչ անենք, որ Աստծո գործերը գործենք, Հիսուսն էլ պատասխանեց նրանց եւ ասեց. Սա է Աստծո գործը, որ հավատաք նրան, որ նա ուղարկեց, եւ նրան ասեցին. ապա դու ինչ նշան ես անում, որ տեսնենք ու հավատանք, ինչ ես գործում։ Մեր հայրերը անապատում մանանան կերան, ինչպես գրված է, երկնքից հաց տվավ նրանց ուտելու։ Հիսուսն էլ նրանց ասեց. ճշմարիտ, ճշմարիտ ասում եմ ձեզ, ոչ թե Մովսեսը տվեց ձեզ այն հացը երկնքից, այլ իմ հայրն է տալիս ձեզ երկնքից ճշմարիտ հացը, որտեղ Աստծո հացը նա է, որ երկնքից է իջնում, որ աշխարհին կյանք է տալիս։ Եվ նրանք ասեցին. Տեր, ամեն ժամանակ տուր մեզ այդ հացը։ Հիսուսն էլ նրանց ասեց. Ես եմ կյանքի հացը։ Ինձ մոտ եկողը չի սովի, ինձ հավատացողը երբեք չի ծարավի։ Ուրեմն Տերը պարզաբանեց, ինչ նկատի ուներ։ Դա որ գործն է, որ մարդը այդ գործով ձեռք կբերի մի հաց, որ հավիտյան իրեն կյանքի պատճառ կդառնա։ Այսինքն այդ հացը ընդունողը արդեն հավիտյան կապրի, ասեց ոչ կծարավի, ոչ կսովի։ Ահա Աստված Քրիստոսին ուղարկել էր սրա համար, որ նա մեզ աշխարհի համար կյանքի հաց դառնար, հավիտյան ապրելու հաց դառնա, ոչ թե միայն ժամանակավոր ինչ որ խնդիրների լուծում տա։ Եվ Տիրոջ կամքը սա է, որպեսզի նրան այդպես ընդունեն։ Երբ որ ասեցին,
Որն է այդ գործը, որ գործենք, Տերը ես ասեց, հավատացեք նրան, ով Աստված ում Աստված ուղարկեց, ինձ հավատացեք, այսինքն Քրիստոսին հավատացեք։ Հավատքի մեջ կա ընդունելություն։ Քրիստոսին ընդունել որպես աշխարհի հաց, Քրիստոսին ընդունել որպես Աստծուց ուղարկված կյանք տվող մեսիա, փրկիչ, թագավոր։ Ահա այս ընդունելությունը Քրիստոսին ընդունելով հավիտենական կյանքն է մարդը ընդունում, այդպես է։ Եվ որ տեսնում ենք, ուշադրություն ենք դարձնում, իրականության մեջ թեկուզ սրանք ասեցին տուր մեզ այդ հացը, բայց էլի ուրիշ հաց էին իրանք նկատի ունենում։ Որտեղ որ Տերը խոսում էր, ասում էր, սենց կարակ ընդունեք, ինձ հավատա, սենց կարեք այդ հացը ունենաք, ինձ հավատալով, ինձ ընդունել նրանք վիճում էին, կռվում էին, չէին ընդունում, չէին հավատում։ Այդպես էր։ Բայց հիմա սրան դառնանք, ժողովուրդ ջան, ոնց որ ասած, այս օրինակը գրվել է մեզ համար։ Ինչպես այն ժամանակ մեր Տիրոջ մոտ գալիս են բազմաթիվ նպատակներով մարդիկ։ Նմանապես հիմա էր շատերը չեն գալիս, բայց շատերը գալիս են էլ, չէ՞ ասենք։ Բայց գալիս են էլի տարբեր նպատակներով։ Բայց Քրիստոսի մոտեցումը նույնն է մնացել։ Եթե մեկը ուզում է բժշկվի, լավ է անում։ Եթե մեկը խնդիր ունի, ուզում է խնդիրը լուծվի, դժվարություն ունի, հարց ունի եւ այլն, երկրավոր բաներ է ուզում, չենք ասում թող չուզի։ Այդպես չի։ Բայց իրականության մեջ Տերը կամենում է, որպեսզի մարդը ավելի կարևոր իր կյանքի համար մի հոգսի համար աշխատանք տանի, դրա համար գա Քրիստոսին։ Իր հավիտենական կյանքի հացի հարցը լուծի։ Որտեվ հիվանդ ենք առողջանանք, բայց միևնույնն է, նես չի, որ հավիտյան առողջ կմնանք։ Հոգսը կլուծվի, լավ է, որ լուծվեց, բայց այդ չի նշանակում, որ սենց ասած էլ մեզ հոգսեր չեն պատահի։ Դրանք ժամանակավոր, ոնց որ ասած, լուծումներ են, եւ եթե մենք միայն սրա համար ենք Տիրոջ մոտ եկել, հավատացեք, ինչպես այս ժողովրդին Տերը խոսեց ու սրանք ինչ որ այդ խոսքերից գայթակղվեցին, հեռացան, գալու է ժամանակ, որ մեր մոտ էլ այդպես լինի։ Անես չի, որ միայն սրա համար շարունակաբար կգանք ու կգանք։ Տերը մեզ այսքամով է պետք, միայն այս բանի համար է պետք, վերցնենք գնանք, կարծես թե այսպես։ Կամ գանք լսենք միայն սրա համար։ Տեսնում ենք, հենց մարդիկ կան գալիս են ու չեն ապաշխարում։ Գալիս են ու հավիտենական կյանքի հացը չեն ընդունում։ Ինչից է դա երևում։ Իրենց ապրած կյանքից։ Որտեվ Հիսուսը ասաց կյանք կունենաք ինձ ընդունելով, այսինքն ձեր մեջ նոր կյանք կգա։ Դուք Քրիստոսին ընդունող մարդը իր ընդունած պահից սկսում է ապրել հավիտենական կյանքով, իմացեք։ Այդ հավիտենական կյանքը տարբերվում է սովորական կյանքից։ Այնտեղ կա Աստծո թագավորություն, Քրիստոսի իշխանություն, երևում է այդ մարդու կյանքում, որ նա իր կյանքի տեր է դառել, սկսում է արդարություն գործել, սրբությամբ ապրել, հնազանդությամբ ապրել։ Իր գլխավոր նպատակներն են փոխվում, եթե առաջ հացը, ուտելիքը, այս հոգսը, այն հոգսը, հիմա երկնքի թագավորության նպատակներն են իր նպատակները դառնում։ Դրանք մղվում են երկրորդական պլան, չենք ասում դրանք ընդհանրապես իրան պետք չի, պետք է, բայց դրանք առաջնայինը երկնքի արքայությունն ու արդարությունն է իր կյանքում դառնում։ Այսպես է։ Եթե մեկը ուղղակի իր օրհնությունն է դրել ամենակարևորը, ասենք ասած ֆիզիկական, նյութական, անգամ այդպիսի մարդը կարող է հասնել նրան, որ իր համար կարևոր չի Հիսուսը կանի, թե օրինակի համար կախարդները կանեն։ Տեսել եմ այդպիսի մարդիկ, որ իրանց համար գլխավորը կարևորը հենց դա է։ Անգամ եկել են մեր մոտ, իրանք այսպես ասած, գլխավոր նպատակը աղոտ կանենք, այս հարցը լուծվի։ Դու չանես, քեզանից չառնեն, կեթա կախարդների մոտ։ Ու գնացել են ոմանք այդպես։ Ուրեմն Աստված մեզ օգնի, ժողովուրդ ջան, օրհնի, որպեսզի մենք այսպես ասած Տիրոջ ուզածով վարվենք։ Օրինակներ կան Սուրբ Գրքում, որ նրանք ովքեր այդ նպատակի մեջ էին Տիրոջ հետ վարվում, Տիրոջը դիմում կամ հետևում, նրանք շուտով շատ վատ բաներ արեցին անգամ Տիրոջ նկատմամբ։ Օրինակ Հուդային նայեք։
Հուդան ագահության մեջ էր, գիտեք։ Եվ իր համար փողը, արծաթը շատ բարձր արժեք ու նշանակություն ուներ։ Շատ մեծ։ Եվ պահ եկավ մեծ չարություն արեց, չնայած այդքան օրհնություններ Տիրոջից տեսել էր, թե իր կյանքում, թե ուրիշների կյանքում, որ Տերը արել էր, բայց ինքը մեծ չարություն արեց, մատնեց Տիրոջը մահվան։ Ճիշտ է, գուցե ինքը չէր բանանում, կանխատեսում, որ այդպիսի ելք կունենա իր գործողությունները, այսինքն Տիրոջը կբռնեն, մահվան կմատնեն, գուցե մտածում էր փող աշխատեմ, Տիրոջը կբռնեն, մի բան կասեն կամ կծեծեն, չգիտեմ, բաց կթողնեն, էլի, որտեղ հետագայում տեսնում եք իր խիղճը տանջեց իրան, չէ, որ երբ որ տեսավ իր գործը այդպիսի չարության հետևանք ունեցավ, այսինքն Տիրոջը սպանելու պատճառ դառավ։ Կամ թե չէ նույն Հովհաննես Ավետարանի 5-րդ գլխում խոսում է մարդու մասին, որ 38 տարվա հիվանդ էր։ Տերը ողորմեց, էլի Տեր ուշադրություն դասեք, այստեղ էլ չեկավ դիմեց Տիրոջը, Տեր ընձի բժշկի, ասում է ինքը ավազանների մոտ էր ու անտեր հիվանդ էր, այսպես ասեմ, տենց էլ ինքը իր մասին վկայում է։ Ասում է ժամանակ առ ժամանակ Տիրոջ հրեշտակը իջնում էր, այդ ավազանի ջրերը խառնում էր։ Եվ հիվանդներից առաջինը, ով որ մտնում էր այդ ջրերի մեջ, ավազանի մեջ, բուժվում էր իր հիվանդությունից։ Սա եկել էր, որպեսզի այդպես բուժվեր, բայց քանի որ մարդ չկար, որ ինքն էր անդամալույծ էր, մարդ չկար, որ իրան գցեր ջուրը, ասենց ասած, շուտ, այտենց էլ հիվանդ էր մնում։ Բայց Տերը ողորմեց իրեն, խղճաց 38 տարվա անդամալույծ։ Եվ ասեց, վեր կաց, մահիճը տար եւ քայլի։ Եվ ինքը առողջացավ, վեր կացավ։ Եվ հետագայում, բայց ինչ ենք տեսնում, այս մարդը, ասում է, հրյաները իրան հարցրեցին, ով արեց այդ բանը քեզ համար, արժան չի, ճիշտ չի, շաբաթ օրը դու մահիճդ վերցրեք քայլում ես, անխիղճ հրյաները, որ փոխանակ ուրախանային այս մարդը 38 տարվա հիվանդ էր բժշկվեց, իրանց համար կա ասենց, էդի աշներին չեր երում, շաբաթ օրը դու տես բան իրավունք չունես անել։ Ինքն էլ ասեց, ես չիմացա ով էր, հետո երբ որ Հիսուսը իրան հանդիպեց, զգուշացեց, ասեց գնա, ոնց որ ասած, էլ չմեղանչեց, որ ավելի չար բան չպատայի, ասում ինքը իմացավ ով է եւ գնաց հրյաներին ասեց։ Այսպես էր։ Այսինքն, գիտեք ոնց է, եթե միայն Հիսուսին այս բանի համար մարդը պիտի դիմի, հետևի եւ այլը, իրավիճակներ գգավ, հարցեր կառաջանա, որ քանի որ ինքը իր կյանքից է կարճած, իր համար առաջի խնդիրը այդ կարգի հարցեր լուծելն է, եւ եթե այդ հարցերի մեջ վտանգ տեսնի, անգամ Տիրոջն էլ կմատնի, անգամ Տիրոջն էլ կուրանա, հավատն էլ կուրանա, հավատացյալի էլ կհալածի։ Ես տեսել եմ այդպես մարդկանց։ Աստծո օրհնությունները տեսել են, Աստված ձեռք է մեկնել շատ հարցերում, բայց հարցերը առաջացնում մեկնեցանում չարություններ են անում։ Այդպես մարդիկ ոնց որ Տիրոջ հետ վարվեցին, անգամ Տիրոջ ծառաների հետ տես կվարվեն։ Այդպես, այսինքն շատ վտանգավոր իրավիճակ է, ժողովուրդ ջան։ Մարդող իրան չխափես առումով, Աստված ինձ օրհնել է, կանչել եմ ձեռք է մեկնել, հավաքույթի եմ գնում, բայց դու գործում ես հավիտենական հաց կերակուրի համար, որ մարդու որդին քեզ պիտի տա, ընդունել ես այդ կերակուրը, դարել է էդի քո համար իրոք հավիտենական կյանք։ Թե քո նպատակը նորից քո սովորական այս ֆիզիկական կյանքն է։ Եթե տենց է, զգուշանանք։ Գայթակղվող էլ կլինենք, Տիրոջը թողող էլ կարող ենք դառնալ, չարախոսող բամփասող էլ կլինենք, հակառակվող էլ կարող լինենք, տրտնջացող բողոքող էլ կարող ենք դառնալ Տիրոջ դեմ։ Եվ ասեմ ձեզ, սկզբից, երբ որ, ասենց ասեմ, մարդը գալիս է թեկուզ այդ նպատակով, Տերը ընդունում է։ Բայց եթե ժամանակի մեջ այդքան Տիրոջ գործերը նրան չեն փոխում, որ նա իրոք իր համար Քրիստոսին ընդունի իր Տեր, Փրկիչ, Թագավոր, սրա համար նազանդվի, հավիտենական կյանքի համար նազանդվի։ Եթե չի փոխվում, Տերը կարող է անգամ այնպիսի քայլեր անել, որ իրանից հեռացնի, ինչպես այս մարդկանց, որ ուշադրություն եք դարձնում։ Շարունակության մեջ, եթե հիշում եք, Տերը սկսեց խորհուրդներով ներկայացնել, թե ինչ է նշանակում հավիտենական կյանքը ընդունելը։ Ասաց իմ մարմինը ճշմարիտ կերակուրն է, իմ արյունը ճշմարիտ խմելիքը։ Իմ մարմինը ուտողը եւ արյունը խմողը հավիտենական կյանք ունի եւ ես հետին օրումը նրան կհարուցանեմ։ Այսի շատ դժվար երևաց, ասես մարդկանց։
Շատ։ Ուշադրություն դարձեք, երբ որ մարդը չունի հաստատ համոզմունք եւ ընտրություն, մի թեթև բան, որ իր սրտով չի, իր խորթա, իրան անհասկանալի է, իրան կարա գայթակղի։ Բայց եթե մարդը ունի հաստատ ընտրություն, որ ինքը Հիսուսին ընտրել է որպես իր հավիտենական թագավոր, ճանաչում է, գիտի, որ նրանով կյանք ունի հավիտյան, ապա ինչ էլ չհասկանա, ինչ էլ իր համար խրթին լինի, անհասկանալի լինի, ինքը տենց արագ քայլ չի կատարի թողնելու, հեռանալու, գայթակղվելու չէ։ Իր համոզմունքը, իր ընտրությունը իրեն պահելու է։ Այդպես է։ Եվ տեսեք, գրված է անգամ ոչ միայն այդ ժողովուրդը լսողների շատերը, ոնց որ ասած, սկսեցին հակառակվել վիճել Տիրոջ հետ, այլ անգամ իր աշակերտների միջից ոմանք կային, որ թեկուզ լսում էին, հետևում էին, բայց այդ ընտրությունը չունեին, ասում են, չէին հավատում Տիրոջը։ Սրանք էլ թողեցին գնացին։ Մի բան անհասկանալի էր, խրթին էր, վրաց թողեցին հեռացան։ Եվ կուզեմ կարդամ այդ հատվածը եւ կարդամ նաեւ մնացողների վկայությունը։ Ինչը պահես իրանց Քրիստոսի հետ, որ նրանք էլ չթողեցին հեռացան, այլ մնացին Տիրոջը։ Եվ կուզեմ կարդամ նույն 6-րդ գլխի 67-ից մինչև 72-ը։ Մինչև այդ կուզեք վերևից կարդամ, ասում է 60-ից մինչև 62 ասում է։ Այս ասեց ժողովարանում, երբ որ Կափառնայում մեջ սովորեցնում էր։ Եվ նրա աշակերտներից շատերը, որ լսեցին, արդեն աշակերտների մասն է խոսքը, ոչ թե սովորական ժողովուրդ։ Ասեցին, Քրիստը այս բանը, ով կարող է լսել դրան, բայց երբ որ Հիսուսը գիտած իր անձումը, թե իր աշակերտները տրտնջում էին դրա համար, նրանց ասեց, դա գայթակղեցնում է ձեզ։ Ապա ինչ եք մտածելու, եթե մարդու որդուն տեսեք վեր գնալիս, ուր որ առաջ էր։ Հոգին է կենթանացնողը, մարմինը ոչինչ օգուտ չի տալիս։ Այն բանը, որ ձեզ հետ խոսեցի, հոգի է եւ կյանք։ Բայց ձեզանից կան ոմանք, որ չեն հավատում, որովհետև Հիսուսը սկզբից գիտեր, թե ով են չհավատացողները եւ ով է նա, որ պիտի մատնեն նրան։ Ուշադրություն դարձեք, հետաքրքիր ասում է, բայց ձեզանից կան ոմանք, որ չեն հավատում։ Այսինքն այս մարդիկ, ասենց ասած, եթե լսում էին Հիսուսին, մեկը կարող մտածի, եթե աշակերտ էին կոչվում, խե ասենց Տերը խոսում իրանց համար, որ չեն հավատում։ Իրականության մեջ այո, երևացել, որ եթե հավատային, այն ինչ որ իրականության մեջ Տերը կար, հավատքով ընդունածներ, նրանք այդքան շուտ չեն թողի հեռանային։ Տերը ուրեմն ճիշտ էր խոսում։ Փաստորեն սրանց մոտել ոնց որ ասած այդ հավատքը, այդ ընդունելությունը չկար, այնպես ինչպես որ պետքա լիներ։ Դրա համար հեռացան։ Հետո ասում է Սրանից հետո նրա աշակերտների շատերը ետ գնացին եւ այլևս ման չէին գալիս նրա հետ։ Հիսուսն էլ ասաց այն 12-ին. Միթե դուք էլ եք ուզում գնալ։ Սիմոն Պետրոսն էլ պատասխանեց նրան. Տեր, ում մոտ գնանք։ Հավիտենական կյանքի խոսքեր ունես դու։ Եվ մենք հավատացինք եւ ճանաչեցինք, թե դու ես Քրիստոսը կենթանի Աստծո որդին։ Հիսուսը պատասխանեց նրանց. Չէ՞ որ ես ձեզ 12-ից ընտրեցի եւ ձեզանից մեկը սատանա է։ Եվ սա Իսկարիովտացի Սիմոնյան Հուդայի մասին էր ասում, որ նա էր մատնելու նրան, եւ ինքը 12-ից մեկն է։ Շատություն դարձեք, այս աշակերտներից ոմանք գնացին, 12-ը մնացին եւ երբ որ Տերը ասեց դուք էլ եք ուզում գնաք, իրանց պատասխանը սա էր. Տեր, ուր գնանք։ Կյանքի խոսքեր ունեցողը մենակ դու ես։ Քո խոսքերն են, որ կյանքի խոսքեր են։ Մենք ճանաչեցինք, հավատացինք, որ դու ես Քրիստոսը, Աստծո որդին։ Այսինքն ի տարբերություն են հացի համար Տիրոջը փնտրողներին, Տիրոջ հետ մանեկողներին, սրանք Քրիստոսին ընդունել են հավիտենական կյանքի համար, հավիտենական խոսքերի համար, որ քո խոսացած խոսքերն են կյանք, հավիտենական կյանք տվողը, մենք համոզված ենք դրա մեջ, ուրիշ տեղ չկա, ուրիշ մեկը չի կարող այդպես խոսալ, ուրիշ մեկի խոսքը չի կարող հավիտենական կյանք տա մեզ, Աստծո իշխանություն, թագավորություն բերի մեր կյանքում։ Այո, երբ որ նրանք այս ընտրությունը ունեին, չհասկացած բաները իրենց չգայթակղեց։ Ուշադրություն դասեք, ստեղ չի ասում, որ
աշակերտները շատ լավ հասկացան Հիսուսը ինչ էր ասում։ Համոզված եմ նրանք էլ տենց չհասկացան, մարմին ուտել, արյուն խմել։ Ինչպես նրանք էր ասում, դժվար է բաները այսի է խոսում, իրանց համար էլ դժվար է, բայց իրանք որ գիտեն, որ Քրիստոսը իրականության մեջ ով է եւ իրանց ընտրություն ունեն այդ Մեսիային գտել են հետևեն, չթողն, էս իրանց պահեց։ Ոչ թե կասկածան գցեց ու իրանք հրաժարվեցին օրինակ իրանց մտքից, որ մինչև այդ ունեն, որ Հիսուսը ով է։ Ուրեմն էսա, որ Աստված մեզ օրհնի ժողովուրդ ջան, որ մենք իրոք Տիրոջը ինչ օրհնություն էլ Տերը արել է մեր կյանքում, մենք Տիրոջը շնորհակալ լինենք դրա համար, բայց ինչպես որ Քրիստոսն է կամենում, որ ինքը ընդունվի մարդու կյանքում, այդպես ընդունենք։ Հավիտենական կյանքի հաց, հավիտենական թագավոր, Աստծուց ուղարկված Մեսիա, Քրիստոս, որ մեզ համար մեռավ ու հարություն առավ, որ մենք մեր վրա թագավորի, որ մենք հավիտենական կյանք ունենանք, հավիտենական կյանք, ոչ թե երկրավոր միայն ինչ-որ բաներ նրանից ստանանք։ Եվ եթե առայժմ դեռևս այս բանը չենք կատարել, զգուշ ելնենք, որտեվ կարող է ոնց ասած գա այն սահմանին հասնի, որ Տերը էս ասի, բավական է, մի բան կատարվի մեր կյանքում, մի բան կատարի, եւ մենք էլ հավաքույթ էլ դաժե չգանք, Տիրոջն էլ չհետևենք, ու մեզ էլ գուցե արդարացնենք, դες էս բան տեսանք, դες էս բան լսեցինք, գայթակղվել ենք, դու քո համար գայթակղության ոնց ասած պատճառներ ես դրել արդեն, դու քո համար ապահովություն չստեղծեցիր, որ չգայթակղվես, դու քո լուրջ ընտրությունը, հավիտենական ընտրությունը չտվեցիր, որ այդ ընտրությունը քեզ պահեր, որ անհասկանալի խրթին դժվար բաների մեջ ասեր, ես ընտրել եմ Տիրոջը, կապ չունի, ով ինչ ասեց, ով ինչ արեց, ինչ տեսա, ես Տիրոջն եմ ընտրել, եւ ընտրությունը պիտի հավիտյան լինի։ Աստված օրհնի։ Հաստատ ընտրենք Տիրոջը, հավիտենական ընտրությունով ընտրենք Տիրոջը, համոզված ընտրենք Տիրոջը։ Ապագայի հետ կապված էլ հատկապես նրանք ովքեր արդեն ընտրել են, ասենց ապագայում էլ անես չի որ հեշտ ժամանակներ են լինելու։ Սուրբ Գիրքը ներկայացնում է, որ շատ գայթակղություններ են ավելանալու աշխարհի մեջ։ Շատ բաներ ենք լսելու, տեսնելու։ Եթե մեր, ասենց ասած, ընտրության մեջ, մեր համոզմունքի մեջ հաստատ չեղանք, աղա հենց ինչպես աշակերտներից ոմանք թողեցին գնացին, մենք էլ թողենք ու մեր կյանքը կորցնենք։ Աստված օրհնի, աղոթք անենք։